взрослые занимаются тем, чем не наигрались в детстве. Это они в чем у них цель? Это вормитаса инкосканеци. Гнацкнех чем у них цель? Метаса инкосканеци. А инчвор чкар манкакан жамана. А рачанкам есть пико фирмаи хагаликнера ара 68-69 թվականներին։ Այնքան նաև էի, որ ասում եմ, այ կմեծանամ, բանկ կդառնամ, պրավադնիկ կդառնամ։ Դրա հետ միասին ես երաժշտությունը շատ սիրում, որովհետև հենց երաժշտական դպրոցից եմ սկսել։ Հետո 60 թվականին ընդունվեցի Կոջոյանի դպրոցը նկարչական։ Ոտով էի գնում շատ անգամ դպրոց, դա էլ բանում էր, նարտոցի վրա էր, շիլաչի։ Ինչքան ինձ հիշում եմ, համ նկարչություն, համ երաժշտություն միշտ իրար կողք էին, զուգահեռ։ Հիմի գնացքներն են հաղթե։ Կայարանը դեռ չենք չկար նորը։ Ես հիշում եմ այդ հին, ինքը սպիտակ մի հատ մի հարգանի շինություն էր, այդ առաջի անգամ շատ փոքր էի, մի 4 տարեկան երևի։ Ես տեսա այդ գնացքները ու այդ շարժ ու դարձ, այդ գույները, այդ հոտերը մեծ տպավորություն թողեց իմ վրա և երևի առաջի այդ շարժիչ ուժը դա էր։ Հետո ես սկսեցի խնդրել ծնողներից, որ ինձ նորից այդ հաջույքը պատճառեն, տանեն ինձ Կայարան։ Ես վազում էի դեպի Շոգեքաշը, այդ մեծ կարմիր անիվները, որ տեսնում էի, շատ էի ոգևորվում, ականջներս փակում էի ձեռքերով, որովհետև այդ սուլոցից էի վախենում, բայց հրճվանքով նայում էի այդ կենթանի արարածի վրա, որը կոչվում է Շոգեքաշ, որ գոլոշի, կրակ, այդ կրիազոտի հոտերը, կարբոլկայի հոտերը, ածուխի բուրմունքը 67 տարեկան եմ, որ պատմում եմ, դա 13-14-15 տարեկանի պատմություններն են։ Շատ անգամ դասերից փախնում էի, գնում էի Կայարան։ Սկսած 5-6 դասարանից արդեն տղաներով էինք փախնում դասերից, գնում էինք Կայարան, այնտեղից ոտով գնում էինք դեպի հին աեռոպորտը այդ ճանապարով ու հետ էինք գալի։ Հետո դա դարավ սովորություն, որ էլ լինում մի երկու անգամ լինում էի Կայարանում, առավոտյան, երեկոյան տարբեր լուսավորությունների տակ, այդ ոտետը неизвестность за горизонтом ինձ հրապուրում էր, ճանապարի այդ ռոմանտիկան, այդ փոքրիկ աշխարհի ռոմանտիկան, որ դու գնացքի մեջ ես, շուրջդ լրիվ հարմարավետ է ամեն ինչը, բայց դու ճանապարհորդում ես։ Առաջի մեծ, շատ մեծ տպավորությունը դա 57 թվականին էր, երբ որ մայրս ինձ վերցրեց իրեն հետ, ինքը գնում էր Քրոչմոտ, Դուբնա, Պադմասկովիա։ Գնացքը այնքան էլ արագ չէր գնում, ու հասցնում էր այդ տպավորությունները ընկալել սպիտակ։ Հիշում եմ Թիֆլիս քաղաքը, Թբիլիսին, մենք գիշերով էինք անցնում, ու ես այդ ֆունիկուլյորի լույսերը տեսա, պատկերացնում եք 57 թվականին քանի 8 տարեկան էի։
57 թվականին ես տեսա էլեկտրիչկան։ Ինքան ահա որ զարմացա, ինքը ինձ շատ լայն թվաց։ Տափակ էր, քիտը տափակ էր։ Էրը աջին էլեկտրոպոեր ու գնալով Դուբնա այդ կանալ Մոսկվա-Վոլգա, ինքը այդ կանալը երևում էր, բաներ տեսա, դիրիժաբլներ տեսա օդի մեջ։ Պատկերացնում եք 8 տարեկան երեխայի համար այն տարիներին, այն որ այդ տեխնիկան այնքան էլ զարգացած չէր, շատ նաիվ էր, այդ տպավորությունները ստանալ, արդեն որ հասակս մի քիչ մեծացավ, օր ու գիշեր ես այդ միջանցքում էի, պատուհանից նաև, գիշերով հեռվից մի հատ փոքրիկ լույս էր երևում, հետո այդ լույսը մեծանալով ու ահա որ մի հատ մի մեծ աղմուկով շոգ է քաշեր անցնում, հետևից անթիվ վագոններ։ Տեսել եմ, այն արդեն գնացած տեխնիկան եմ տեսել, Իոսիֆ Ստալին շոգ է քաշ, Պասաժիրսկի, Սորմովսկի Ուսիլինի, Սուշկա, այդպես էր կոչվում, Լիբիդյանկա, այդ ամեն ինչը տեսել եմ, առաջի չեխական էլեկտրավոզները, որ եկել են Սովետ Միություն, չես աջին, չես դվա, չես չիտիրի, խելագարի պես սենց սիրա արված աչկերով նայում էի։ Ես կարող եմ մի 10 անգամ նույն ջետալը կրկնել, սարքում եմ չի ստացնում, այն միջև հասնում եմ իմ ցանկացած այդ որ քտով ես զգում եմ այդ էպոխան, իմ սարքած գործերի մեջ սենց փչում ավրից այդ 50-ական թվականների հոտը, շոգ է քաշը, ամենատպավորիչն է, ամենաարտահայտիչ մեքենան է, հա, ինքը կենթանի է, ինքը քառակուսի մի հատ տուփ չի, նա այդ կյանքը ինքը իր մեջ երևում է արտաքինից, այդ կրակը, ածուխը, գոլոշին, ինքը կենթանի է, օրինակ տրամվայ վերցեք կամ տրոլեյբուս վերցեք, ինքը ուղղակի շարժվող մի հատ տուփ է, իսկ շոգ է քաշը կենթանի է։ Ես այն գիտեմ, որ ինձանից մեծ կոլեկցիաներ կան, հա, Երևանում ավելի մեծ, շատ անգամ ավելի մեծ, իսկ ամենամեծը եւ որակյալը, բայց գնովի կոլեկցիաները, դա այդ Աբաջան Սուրիկի մոտն է։ 1/3-ը իմ պատրաստածն է, մի քիչ ավելի։ Նույնիսկ ուզում եմ այդ գործարանային մոդելները հանեմ, հետագայում միտեղ պահեմ ու իմը շարեմ, որովհետև ես ահագին ունեմ, որը ցուցադրված չի։ Են եմ սարքում, ինչ որ ոչ մի գործարան չի սարքում, որովհետև իմաստը դրա մեջ է։ Եթե իրանք սարքեն, դա ահավոր թանկ կլինի, որովհետև եւ ձեռնատու չի լինի այդ ֆաբրիկանտին, որը որ արտադրում է այդ, որովհետև իր ինքնարժեքը մեծ կլինի, կան որ արտադրում են Սնեգա Աչիստիտելի, բայց ես գիտեմ մի 2-3 ձև, որը ֆիրմաները արտադրում են, ես սարքեցի այն, ինչ որ չեն արտադրում, սովետական Սնեգա Աչիստիտել 20-ական, 30-ական թվականների, Ադնապուտնի, Դվուխպուտնի, հետո օժանդակ տեխնիկան, որը որ կապված է էլեկտրաֆիկացիայի հետ, կանավակապատելի, մաչտա ուկլադվելի, հրշեջ գնացք, ոչ մեկը չի արտադրում դա։ Գծագրերը ես, երբ որ իմ մոտ արդեն իմ գումարները կար, իմ վաստակած գումարները կար,
Ես շատ էի հաճախում այդ տեխնիկական խանութները, գնում էի, մեկը առաջվա Կիրովի փողոցի վրա էր, մյուսը ուպրավլենիե ժելեզնադարուժն է, այնտեղ էլ խանութ կար, կլորիկ գումարների երես տեսել եմ, ամեն ինչի վրա էլ ծախսել եմ, հաճույքների վրա, խաղալիքների վրա, տան վրա, բայց մնաց այդ խաղալիքները, դրանք խաղալիք չեն, այդ սխալ ասեցի, կրկնօրինակ են, ուղղակի 87 անգամ փոքր, մասշտաբը դա է, մի 10 ձևի մասշտաբ գոյություն ունի, բայց երկրագնդով մեկ այս մասշտաբն է հարգի, որովհետև ոչ մեծ է, ոչ էլ շատ փոքր է, ու ինքը թույլ է տալի բավականին մանրամասնորեն կրկնել օրինակը. Սիրում եմ սովետական տեխնիկան 20-ականներից մինչև 60-ական թվականները, որովհետև ամենաարտահայտիչ արտաքին տեսքը ունեն այդ տարիները. Այդ նոստալգիան այդ անցած տարիների երևի դա ինձ դրթեց, որ ես սկսեցի սարքել այդ տարիների տեխնիկան. Վերջի իմ աշխատանքը դա, սա կոչվում է սուշկա, Սորմովսկի ուսիլն է, 20-ական թվականերին սկսած այս սերիան կար ու պատերազմից հետո դա մոդեռնիզացրել են այդ շոգեկաշը և կոչվում է Սորմովսկի ուսիլն է, դե սկզբից ես սարքել եմ իրա ռաման, որ իդեալական լինի, այդ երկու կտորը կպցնում ես իրար ու միասին ես մշակում, որ իդեալական նման լինի մեկը մյուսին, իհարկե գծագրերով է այդ ամեն ինչ արում, ես ունեմ մեծ քանակությամբ գրականություն։ Վերջի սրա օրինակը արտադրել են 52-53 թվականին, վերջինը, իսկ ընդհանրապես շոգեկաշները վերջինը 56 թվին է արտադրվել, դա եղել է P36, P36 շոգեկաշը, գեներալ է կոչվում, որովհետև ինքը կողքից ուներ կարմիր սենց մի հատ գիծ, շատ գեղեցիկ մի հատ բան է, ու ես դա իրականում կյանքում տեսել եմ։ Վագոներն էլ եմ պատրաստում, դե դա կախված է տրամադրությունից և մուսայից, կա որ մի անգամից ստացվում է, կա որ չի ստացվում, կարող ես մի տարի անես, մի բանը չավարտես, բայց դրա հետ իրա կողքին մի հատ ուրիշ բան սարքես ու բկվայլն է մի շապատում սարքես, դա բան չունի, ինչ-որ ռեգլամենտ չունի ժամանակային, այդ աստուծո է կախված, ոնց կստացվի։ Ամեն մեկը, ամեն մի էպոխան իրա մեծ հմայքը ունի, սկզբից ինչ էր, ռամաներ, կարկասներ, վրայից փայտեր, վրայից էլ ապշիվկա էր թիթեղի, հա, և բաների վրա էր, կամ վինտերի, կամ զակլոպկաների վրա էր, դա կախվածա պրոգրեսից, տեխնիկայի պրոգրեսից, հիմի ամեն ինչը սվարկայի վրա է և մատերալն էլ է ուրիշ, հիմի ալումինից են անում, ներժից են անում, դա էպոխայից է, ոնց որ առաջ ինքնաթիռները փայտեր և կտորեր, հիմի ջուրալը, իսկ այս վերջինները արդեն կոմպոզիտ մատերիալներ են։
пластмассе смола нерен. Ну, ну и нет, сая, это паница кахват, прогрессит техникой. Иск инчна хамаюм, это ностальгия, на мене че трамеча. Это вор пайти вагон нерепан, транк хищеснемен манкучун. У траета имут кафват. Եթե ես մի այլ տեղ ապրեի ու ընդեծնված լինեի, բայց ես լինեի, ես երևի մեծ ֆաբրիկանտ կլինեի եւ շատ մեծ վաստակների տեր, որովհետեւ ինձ միշտ ասում են, որ դու այնտեղ չես ծնվել, ծնողներին եւ ծննդյան վայրը չեն ընտրում. Եթե ուրիշ տեղ լինեի, երևի ես չէի լինի ես.